Կառավարության նոր կազմին ծանոթեք, ինչպես կգնահատեք նշանակումները։ Առայժմ հստակ չեմ կարող ասել, բայց ված չի երիտասարդ ղեկավարներ ունենալ։ Ակտիվ են մեր երիտասարդները։ Ծանոթեք նրանց ինչ-որ մասին, թե բոլորն անծանոթ են ձեզ։ Հիմնականում անծանոթ են։ Ինչ ակնկալիքներ կան ըստ ոլորտների նրանցից։ Առայժմ հուսով եմ, որ լավ կլինի։ Այդպիսի կարծիք ունեմ։ Դե կարծում եմ շատ լավ է, որովհետև բոլորը երիտասարդ են, չգիտեմ։ Հիմնականում նշում են որոշ հատված քննադատությունների ենթարկում, որ անփորձ են, պակաս կա, ինչ-որ գիտելիքներ փորձ, դուք էս առումով ինչ դիրք որոշում ունեք։ Իսկ որևէ մեկը ինչ-որ աշխատանքի առաջին անգամ որ գնացել է, փորձա հարկավոր եղել նրանց։ Բոլորն էլ փորձ են, աշխատանքի ժամանակ են ձեռք բերում։ Ես այս օրերին եմ ճանաչել իրանց, բայց համոզված եմ, եթե Փաշինյանը ինքը որոշել է, որ պետք է լինի իր կառավարությունում նման մարդիկ, ուրեմն ինքը ճանաչում է իրանց, ինքը գիտի ինչի է գնում։ Ու եթե հանկարծ ինչ-որ մի բան չլինի այն, ինչ որ ժողովրդին խոստացել է, նշանակում է նույն ձևով իրանք են հրաժարվելու իրանց պաշտոններից։ Երիտասարդ կադրերի ժամանակն է եկել, նրանք պիտի հեռանային։ Սրանք ավելի լավ գիտեն այս նոր տեխնոլոգիաները, նոր ժամանակները կապարեպուտքի հետ։ Ես հավանում եմ բոլոր նշանակումներն ընտրությունը։ Գիտեք, ինչ փոփոխությունները առայժմ չի երևա, միջև ժամանակը հատված չանցնի։ Իսկ կառավարության նոր անդամներին ծանոթ եք, մասնագիտական որոշ գործունեությանը, թե ոչ։ Ոչ բոլորի, բայց մխիթար։ Այո, ինքը շատ լավ, խելացի, լավ տրամաբանող, տեսնենք, կապրենք կտեսնենք սիրելիս։ Սերնդափոխություն պիտի լինի, չէ, վերջը այդ մարդիկ խոմ չեն մնալու այդ պաշտոնների, նորամուծությունը, բա որտեղից այդ մարդը իմանա, որ ինքը պիտի նորից էլի գա աշխատի իրանից, որ ստաշ պահանջեն։ Արտակ Զեյնալյանին միանշանակ, մյուսներն էլ, օրինակ պարոն Տոնոյանը, մյուսներն էլ, նո այն, որի հետ ես այդքան ծանոթ չեմ ուզում նշել, իրանց աշխատանքը ցույց կտա, իրանք արժանի են թե ոչ։ Այսբերգի երևացող մասով որևէ մեկը կոռուպցիայի, չգիտեմ, մեկի մյուսի մեջ թաթախված չի, պարզապես մի քիչ ժամանակ տանք աշխատեն, էլի, որ կրթություն ունեն, որ տրամադրված են, թիմ կդառնա, կաշխատի, այդ հույսերով հլը որ սպասենք, միանգամից այնպես բան չփայփայենք, որ հետո խիստ չհիասթափվենք։ 17 նախարարից քանից գիտեիք։ Չեմ ճանաչում, ուղղակի գիտեմ, որ փոխվել են, չեմ կարող ասել։ Փորձի մի քիչ պակաս կլինի, բայց հուսանք, որ լավ։ Նոր գաղափարներ կբերեն, թե լավ թիմ հավաքեն, լավ կաշխատեն։ Մենք պետք է չմոռանանք, որ սա անցումային ժամանակի կառավարություն է, հետևաբար իրանց օրակարգ ունեն, եւ այդ օրակարգից ելնելով հուսանք, որ լավագույնս կդրսևորեն, կհասնեն իրենց նպատակին, մինչև նոր ազգային ժողովի ընտրություններ։ Ես կասեմ, որ կառավարության նոր կազմը շատ թարմացած կազմ է, եւ սպասելիքները բավականին մեծ են մեր բոլորի կողմից, որովհետեւ իրանք նշանակվել են ժողովրդի կողմից։ Որևէ անդամի նկատմամբ վերապահումներ չկան։ Առայժմ ոչ մի տեսակի վերապահումներ չկան, ու ինձ թվում է չեն էլ լինի։ Չեն էլ լինի։ Միայն ոստիկանապետին գիտեմ, նոր ոստիկանապետը, որ նշանակվել է։ Ինչպես է գնահատում։ Նորմալ, կրթության գիտության նախարարի անունը, ես պահին չեմ էլ հիշում ճիշտն ասած, էլ չեմ հիշում։ Չեմ կարող ասել կոնկրետ դեմքերով գիտեմ, անունները այդպես լավ չգիտեմ։ Փող վարչապետին գիտեմ ու շատ եմ սիրում իրեն։ Ես էլ գիտեմ, իրան մոռացել էի։ Հա, ու մեկ էլ բանակի Դավիթ Տոնոյան։ Ընդհանուր առմամբ ինչպես է գնահատում այս սերնդափոխությունը կառավարությունը, որտեղ է ունենում։ Լավ, դրական։ Միանշանակ կարծում եմ, որ երիտասարդ սերունդը կանի ամեն ինչ, որ ավելի հետաքրքիր ու ավելի ճիշտ կառավարեն երկիրը, ինչքանով որ կստացվի, կտեսնենք ապագայում։ Ընդհանուր տպավորությունը այնպես է, որ բոլորը փոխվել են եւ բոլորը երիտասարդ են, դա ողջունելի է։ Մասնագիտական գործունեությանը ճանոթ չեք։ Մասնագիտականը դա քաղաքական պաշտոններ են։ Կրթության նախարարին անձամբ ճանաչում եմ, նորանշանակ, շատ լավ ինտելեկտուալ, մակարդակով վանիմաց մարդ է, Արտակ Հարությունյանը։ Կներեք, պարոն Արայիկ Հարությունյանը, իհարկե։ Եվ պաշտպանության նախարար, որը եղել է ժամանակին փոխնախարար։ Համոզված եմ, որ իրանց դեպքում
Հագին գործ կանել։